Հետաքրքիր եւ բովանդակալից զարգացումների 14 կետ, սրանք մարզպետարանների 2018 թվականի առաջնահերթություններն են, որ առաջ սահմանում է վարչապետը ընդգծում ուղությունները։ Համայնքային կառավարումից գյուղատնտեսության ու առողջապահության ոլորտներից մինչև կրթական համակարգի արդյունավետ կազմակերպում, մարզային ներդրումների աճ եւ տուրիզմ։ Առաջինը համայնքներում հաշվառման համակարգի արմատավորումը եւ թերությունների վերացումը։ Երկրորդը՝ մեկ շնչին ընկնող համայնքների սեփական եկամուտների աճ 2017 թվականի համեմատ։ Սա կառավարության ղեկավարին ներկայացրած ցանկն է ու նաև իրականացնելու պահանջը։ Կառավարությունում տեղի ունեցած խորհրդակցությանը վարչապետը արդյունավետ աշխատանքի նոր սցենարը ներկայացրել է գերատեսչությունների ղեկավարներին եւ մարզպետներին։ Տնտեսական ակտիվությունը եւ աճը շատ խիստ կախված է անմիջապես ձեր աշխատանքից, մեր ռեգիոնալ կառավարիչներից եւ համայնքի ղեկավարներից։ Կարեն Կարապետյանը հանձնարարում է սահմանելով նաև ժամանակացույցը։ Ամեն երկու շաբթի յուրաքանչյուրը պետք է կետերը եւս մեկ անգամ կարդա, վերանայի ծրագրերն ու շարունակի իրականացնել գործադիրի առաջադրանքը։ Կարեն Կարապետյանն ընդգծեց, որ միայն հետևողական աշխատանքի եւ այս կետերի իրականացման շնորհիվ հնարավոր կլինի առաջ շարժվել եւ հասնել կայուն երկարաժամկետ տնտեսական աճի։ Վարչապետի խոսքով յուրաքանչյուր կետով արձանագրվելու է, թե որքան է օրինակ լինելու սեփական եկամուտների աճը, ինչ է արվելու այդ ցուցանիշին հասնելու համար։ Ավելի քան վստահ եմ, որ եթե մենք այս աշխատանքը կատարենք, իսկ ես վստահ եմ, որ մենք այս աշխատանքը կատարել ենք, մենք 18 թվականին ունենալու ենք որակապես այլ ռեգիոնալ կառավարում, համայնքային կառավարում, տնտեսական ակտիվության ցուցանիշներ եւ տրամադրություններ մարզերում, համայնքներում ձևավորված։ Վարչապետի ելույթից հետո գերատեսչությունների ղեկավարներն ու մարզպետները ներկայացրել են իրենց առաջարկները։ Խորհրդակցության մասնակիցներն անդրադարձել են նաև տարածքային կառավարման թվայնացմանը, համայնքների դեբիտորական պարտքը հավաքելուն, աշխատատեղերի ստեղծմանը, համատիրությունների ջոերի ոլորտի բարեփոխումներին, ավտոճանապարհների վերականգնմանը։ Կարեն Կարապետյանը նշել է, որ կձևավորվի ծրագրերի գեներացման հարթակ, միջազգային ֆինանսական կառույցները պատրաստ են առանց պետական երաշխիքի գործակցել մասնավորի հետ։ Դավիթ Դավթյան, ժամ լրատվական,